Տերյանն է, այսօրը մենք չենք որոշում, թե այսօր ինչ է խորհրդանշում, Տերյանը ամեն ինչ է, և ինչքան առաջանում են այս տոնակատարությունները, այնքան ավելի հանդիսավոր է դառնում տոնը, այնքան ավելի շատ ենք ճանաչում ու սիրում Տերյանին, իսկ Տերյան այն բանաստեղծներից է, ովքեր ժամանակին չեն բացահայտվել, ժամանակին ներկայացվել է մեկ կոմունիստ, մեկ կուսակցական բոլշևիկ, այսինքն տարբեր ժամանակներ նրան շրջապատել են սերդացավ մարդիկ, որոնք կարողացել են այնպես ներկայացնել, որպեսի նա ժողովրդին ծանոթ մնա, ընդհատ ներկայացվի, հակառակ դեպքում Տերյանը կարկերվեր այնպես, ինչպես ասենք Ռաֆայել Պատկանյանը որպես նացիոնալիստ, բայց նա կարողացավ մնալ և մի ամբողջ սերունդ դաստիարակեց Երգիր Նաիրին շնչով, և այսօր այդ սերունդն է, որ պահում է տոնը։ Այդ տերյանական օրեր, այսպես Վրաստանում ավանդաբար նշվող, դա ըստ ձեզ ինչպիսի մեսիջներ է իր մեջ պարունակում։ Միշայլուն սա առաջին թանգարանն էր հայ ճարովի, որ Վրաստանում գործում ունի և բացվեց 57 թվականին, շնորհիվ Տերյանի հարազատների, որոնք բավականին դիրք էին գրավում տարբեր բնակավարներում, և ժամանակին ավելի մեծամար մասշտաբ էր նշվում էր ամբողջ Կովկասի մասշտաբով, գալիս էին և Վրաստանից պատվիրակություն, և Հայաստանից, և Ադրբեջանից, Հարևան շրջաններից Կովկանովկայի բոլոր։ Տերյանը ինչ տողեր կհիշեք, ձեզ ձեր հոգուն հարազատ։ Տերյանի բոլոր բանասիրությունները գիտեմ համարյա, բայց այսօրվա պահանջով որպես նշանաբան պետք է ասենք, մի խառնեք մեզ ձեր վայրի արջի ձեղերին, և Երգիր Նավերված, բայց ծուրպը և իրի։ Որքան գիտեմ լեզու և գրականության մասնագետ եք, այսօր ներկայ Գանձայում Տերյանի մեծ արմանը, կարելի ասել այս միջոցառմանը, ձեր ապրումները, ձեր հույզերը ինչպիսին են այս պահին։ Ես արդեն 44-րդ տարին է, որ մասնակցում եմ տերյանական օրերին, և յուրաքանչյուր անգամ Գանձակալը ինձ համար ոչ միայն շփում է Տերյանի հետ, այլև Գանձայի և ջավախ աշխարհի հետ, որոնց չի կարելի զանազանել և անջատել։ Երբ ասում ենք Տերյան, հասկանում ենք ջավախ, որովհետև նա այս հող ու ջրի ծնունդն է, ինչպես Իսահակյանն էր ասում, այդ հողն ու ջուրը նրա հոգին ծրծրելու հնարական երեկոները պահանի հոգին կեզերական պատրը։ Այ եթե առանձնացնենք հայ գրականության մեջ Վահան Տերյանի դերը և նրա ստեղծագործական ամբողջ հարստությունը, իմի բերեք, ամենակարևորագույն մեսիջը, որ ինքը տվեց հայ ազգին, ինչն է։ Եվ ոչ միայն գրական լեզվիստը և գրական մտածողության ստեղծումը։ Ինչ կարծիքով դեռևս Տերյանի վաստակը այդ ուղությամբ դեռ համապատասխան գնահատական չի դինալ։ Մեղ մասնագետները կարող են ասել, որ ինչ է արել Տերյանը, ինչ է թողա, ինչ է հասցրել ժողովրդին, բայց ժողովուրդը չգիտի, որ այսօրվա դրական լեզուն հղկել, հայլեցրել, շողջողում է դարձել Տերյանի որ ստեղծագործության տողերն է գալիս ձեր մտքին, որ այս պահին որպես միտք արտասանում եք նաև։ Օգնել եմ գրքերի տան համար, այս երկրից անարեք ինչ տարեք, ինչ տարեք մեր դաշտերը հոր հեռու և արտերը պայծար և կդառնան օրերն այն, որ անդարձ անցան։ Ավելին ասեմ, Վահան Տերյանի ազգական, բավական երձավոր ազգական եմ, Վահան Տերյանի քույրը իմ հայրիկի տատիկն է, և այս տեսանկյունից ինձ համար լրացուցիչ հպարտություն է։ Իսկ ընդհանրապես Վահան Տերյանը կարծում եմ հայ ժողովրդի փայլուն ներկայացուցիչներից մեկն է պոեզիայի և քաղաքականության ոլորտում։ Ես պետք է նշեմ, որ մեր հանրության լայն շրջանակները Վահան Տերյանին գիտեն և գնահատում են որպես պոետ, և
փայլուն փոյեց։ Եվ բնականաբար այդ առումով ես որևէ գնահատական չփչեցնի, քանզի այդ գնահատականները վաղուց հնչեցված են եւ այդ գնահատականը Տերյանի ստեղծագործության երևույթն է ինքնին։ Բայց ուզում եմ նշել, որ Վահան Տերյանը նաեւ լուրջ ազգային պետական գործիչ է եղել, եւ մենք այդ տեսանկյունից պաշտպանում ունենք, քանզի մենք Տերյանին այդ տեսանկյունից երբեւե չենք գնահատել։ Վահան Տերյանը եղել է խորհրդային Ռուսաստանի գոյության առաջին տարիների ամենաբարձրաստիճան հայ պաշտոնյան։ Նա եղել է խորհրդային Ռուսաստանի փոխնախարար, ազգային գործերի ժողկոմատի հայկական սեկտորի վարիչը, որը նույնն է, ինչ որ ազգային գործերի ժողկոմատի ժողկոմի տեղակալը։ Ես ուզում եմ նշել, որ Վահան Տերյանը այդ պաշտոնը ստանձնել է ոչ թե բոլշևիկ դառնալով կամ բոլշևիկանալով, այլ Վահան Տերյանը այդ պաշտոնը ստանձնել է իր ժողովրդին փոքրիկ աջակցություն ցուցաբերելու հնարավորությունը չկորցնելու համար։ Եվ երբ որ ժամանակին խոսում էին իբր Տերյանի բոլշևիկ լինելու, իբր Տերյանի այս կամ այն վարքագծի մասին, մեր օրերում արդեն բացահայտվել է արխիվային հաստատիղներով, ընդ որում այդ բացահայտում իրականացրել է Վահան Տերյանի ծորը, ձեր գոլեգա Գևորգ Էմին Տերյանը, որի համար ես շատ ուրախ եմ, որ Տերյանը, տեսնելով, որ խորհրդային իշխանությունները ոչ միայն պատրաստ չեն Հայաստանի համար փոքրիկ լավ գործ անելու, այլ նրանք մեծ Հայաստանից չնչին կտոր են թողնում, եւ այդ չնչին կտորը մեր մեծ հայրենիքի իսկապես ամենահնարավոր փոքր հատվածն է կազմել, նա թողնում է եւ հեռանում, եւ փորձում է հեռանալ եւ գրից Միջին Ասիայի ճանապարհով, եւ ճանապարհին նա կնքում է իր մահկանացուն։ Նա մեծ պետական գործիչ էր, մեծ ազգային գործիչ, եւ իր այդ պետական ազգային քաղաքական գործունեությունն անգամ դրսևորվում է ստեղծագործությունների մեջ։ Հատկապես որ տողերը մենք մեզ ձեր վայրի արջիցևերին, մեր երկիրը ավերված, բայց սուրբ է, եւ հին բարբարոսներ շատ կգան ու կանցնեն անհետ արխայական խոսքը։ Սա Տերյանի այն, եթե արդիական լեզվով ասենք, մեսիջն էր աշխարհին, որ աստվածաշնչյան հնագույն իմաստուն ժողովուրդը չկանել աշխարհաքաղաքական վայրի վերաբերյալ դինեն չի կորի եւ չի կործանվի։ Բայց այնուամենայնիվ այդ մեծ վերությունը, ինչ որ մի պահի հուսահատության գիտն ընկել է, ասելով, միթե վերջին պոետն եմ ես, վերջին երգիչն եմ երկրի, մահն է արդյոք, թե ինչ քեզ պատեր պայծառ նայիրի։ Ամեն դեպքում Տերյանը դա հայկական ազգային գենոցիդ ֆոնդի հայրերից մեկն է, եւ որպես ստեղծագործող ստեղծագործ, եւ որպես ազգային պետական քաղաքական գործիչ, ես կարծում եմ, որ մեծագույն